Հարգելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ։ Ես այժմ գտնվում եմ Մայրաքաղաքի հաղթանակի զբոսայգում Մայր Հայաստան արձանի դիմաց։ Այն շատ սիրելի և խորհրդանշական վայր է Երևանի բնակիչների և ամբողջ հայության համար։ Հենց այդ պատճառով էլ որոշել եմ ասելիքս ներկայացնել այստեղից։ Մեզ համար անընդունելի է Նիկոլ Փաշինյանի վարած ոչ լեգիտիմ քաղաքականությունը, որը սպառնալիք է Հայաստանի ու Արցախի անվտանգությանը։ Մենք չենք ընդունում Արցախն Ադրբեջանի կազմում և ուզում ենք կանխել Հայաստանի գահավիժումը։ Համոզված եմ, որ անվտանգ և զարգացող երկիր կառուցելու հնարավորություն ունենք։ Մայր Հայաստան շարժումը որոշել է մասնակցել Երևանի ավականու ընտրությանը, որը մենք դիտարկում ենք որպես ամբողջական իշխանապողություն և երկիրն այս վիճակից դուրս բերելու հնարավորություն։ Այս հարցում ձեր աջակցության կարիքն ունենք։ Միացիր Մայր Հայաստանին, միացիր, որ փոխենք։ Հակառակն են վարչակարության տալիս եւ եկամուտ են ստանում այսօր գործող օրենքով։ Մենք օրենքի կարգավորման մեջ բան չենք փոխում։ Այսօր գործող օրենքով իրենք պետք է եկամտային հարկ վճարեն։ Եվ Հայաստանի Հանրապետության բոլոր այն հարգելի քաղաքացիները, ովքեր բնական են տվել վարձով եւ հարկ չեն վճարել, իրենք արդեն իսկ օրենքը խախտել են։ Եվ դա պրոբլեմա։ Մենք հիմա փորձում ենք այդ վարչարությունը ուժեղացնել։ Մենք հասկանում ենք, որ այսօր շուկայում շատ լավ աշխուժություն կա, եւ նույնիսկ գիտենք դեպքեր, երբ որ մարդիկ օրինակ Երևան քաղաքում իրենց բնակարանը տալիս են վարձակալության եւ գնում են օրինակ գյուղում են ապրում, տնտեսական առումով հետաքրքիր որոշում։ Հիմա մենք այդ մարդկանց ասում ենք, դուք այդ վարձակալության գումարից պետք է հարկ տաք, որպեսզի մենք այդ ձեր գյուղի ճանապարհն էլ կառուցենք։ Եվ այս տրամաբանությունն է, որ մենք զարգացնում ենք։ Այդ գյուղում ամբուլատորիա ունենանք, այդ գյուղում մանկապարտեզ ունենանք, այդ գյուղում լուսավորություն ունենանք, այդ գյուղում ինտերնետ ունենանք եւ այլն եւ այդպես շարունակ։ Կամ եթե քաղաքում ա, նույնն էլ վերաբերվում ա Երևան մայրաքաղաքին։ Եվ ես կարծում եմ, որ էս էլ շատ կարեւոր սկզբունքային որոշում ա, որը կարա արդյոք հանրային դժգոհություն առաջացնի։ Այո, եթե մարդկանց վերաբերմունքը իրենց կողմից վճարվող հարկերին չփոխվի։ Իսկ ելի եմ ասում, դա ոչ թե գումարա, որ մարդիկ իրենց գրպանից հանում են տալիս են կառավարությանը, այլ իրենք իրենց մի գրպանից հանում են, դնում են մյուս գրպանը, որովհետև իրենց ամենամեծ եւ ամենակարևոր գրպանը դա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն է, որով իրանց բազմաթիվ կարիքներ բավարարվում է, այլ բան, որ այո, քաղաքացիները ունեն լեգիտիմ իրավունք մեզնից ակնկալելու, որ պետական բյուջեի միջոցները ծախսվեն առավել որակով, առավել արդյունավետ, կոռուպցիայի դեմ պայքարը լինի սկզբունքային եւ այլն եւ այդպես շարունակ, ինչը նույնպես մեր քաղաքական